Դեյվիդ Վիլկերսոնի «Տեսիլ» գրքի 7-րդ գլուխը, Աստծո խոսքը պատրաստներին։ Այս տարին լի էր վատ լուրերով։ Թերթերի մեր ամենօրյա ընթերցանությունը ավելի շատ նման է դող առաջացնող ֆանտաստիկայի ընթերցանության, քան ճշմարտության։ Ամեն օր մենք ստանում ենք մթերքների բարձր գների, չարաբաստիկ եղանակի, էներգիայի ճգնաժամի և ամեն ռեկորդ գերազանցող ու երկիրը ավերող փոթորիկների և ջրհեղեղների նորությունների չափաբաժինը։ Անկառավարելի, կատաղի, ռեկորդային, եղանակավրեպ կամ անժամանակ բառերը ամեն օր հայտնվում են եղանակի տեսության մեջ։ Երբ եղանակը պետք է լինի լավ ու արևային, նրա փոխարեն փոթորիկ է սկսվում և ջրհեղեղ։ Այնտեղ, որտեղ եղանակը սառն էր, եղանակին անհամապատասխան ծայրահեղ շոգ է լինում։ Օդերևութաբանները ջանք են անում զգուշացնել նման արհավիրքների մասին և վերլուծել դրանք այն կատարվելուց հետո, բայց նրանցից ոչ ոք ի վիճակի չի բացատրելու, թե ինչն է հրահրում եղանակի նման հաճախակի պատահող արհավիրքային փոփոխությունները։ Այսօր շատ մարդիկ համոզված են, որ ամբողջ աշխարհը դուրս է եկել վերահսկողությունից։ Օրենքներն ու կարգերը, որոնց մենք միշտ ամբողջականորեն վերահսկում էինք, կտոր են լինում։ Կառավարություններն այլևս ի վիճակի չեն լուծել բոլոր հարցերը, և անգամ ամենափորձառու համաշխարհային առաջնորդները շփոթված են աշխարհում տիրող այս իրավիճակից։ Երբ բարձրաստիճան մարդիկ ուսերն են բարձրացնում և համաձայնվում են, որ նրանք մեզանից առավել չեն հասկանում, թե ինչ է կատարվում, շրջապատում կոտրվում է մեր ամբողջ վերահսկողությունը։ Այլևս գոյություն չունեն պարզ պատասխաններ մեր դժվար հարցերի համար։ Նայելով վերջին 5 տարիների ժամանակ կատարված իրադարձություններին, բռնություն, անբարոյականություն, հանցագործություն, անօրենություն և ողբերգություններ, կարող ենք արդյոք պատկերացնել, թե ինչի վկաները մենք կլինենք հաջորդ տասնամյակում։ Ողբերգություններն ու ավերածություններն այնքան շատ են երկրի վրա, որ կարելի է կռահել, որ աշխարհն ասես տառապում է երկնքի ցավերով։ Աստվածաշունչն ասում է, որ Աստված նոր երկինք և նոր երկիր է ստեղծելու։ Այս հին աշխարհը կանցնի և կհալվի վառվող կրակի մեջ։ Նրա բոլոր հիմքերը կհալվեն, և մենք ավելի շատ նոր աշխարհի ծնունդի վկաներն ենք, քան հնի մահվան։ Սա ճշմարիտ քրիստոնյաներին հուսող օրերն են։ Աստված իր սիրով և ողորմությամբ թույլ է տալիս արհավիրքներին անհանգստացնել երկիրը, որպեսզի նախազգուշացնի բոլոր նրանց, ովքեր կլսեն Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստի մասին, և սա պատրաստվելու ժամանակն է։ Նա այնքան շատ է սիրում իր զավակներին, որ չի հաստատի իր նոր արքայությունն առանց զգուշացնելու։ Նա գիտի, որ մարդկությունը դժվար է լսում և նրանց ուշադրությունը գրավելու համար անհրաժեշտ է թույլ տալ, որ արհավիրքներ լինեն։ Այդ արհավիրքները երկիրը գլորում են դեպի ցած և շատ ցավոտ են ու հնարավոր չէ դրանք անտեսել։ Նրանք կառավարվում են Աստծո կողմից ժամանակների վերջին պահերի տեսարանը պատրաստելու համար։ Այն ընթացքում, երբ մենք սկսենք մոտենալ վերջի ժամանակին, երկունքի այս ցավերն ավելի հաճախակի կդառնան և կուժեղանան։ Կուժեղանա սովը, կուժեղանան մահերը, կավելանա երկրաշարժերի քանակը շատ վայրերում, և դա կլինի դեռ սկիզբը։ Բայց Աստվածաշնչի ուղերձը բոլոր ճշմարիտ հավատացյալներին այսպես է հնչում. «Եվ երբ այս բաներն սկսեն լինել, վեր նայեք ու ձեր գլուխները բարձրացրեք, որտև ձեր փրկությունը մոտ է»։ Ղուկաս 21:28։ Մարդկանց սրտերը վախին չեն դիմանա, տեսնելով այն ամենը, որ երկրի վրա կատարվում է։ Մարդիկ փորձում են գումար կուտակել, խնայողություններ անել, պատրաստվել մոտեցող համաշխարհային անկմանը։ Անգամ որոշ անկեղծ հավատացյալներ բռնված են վախի այս ալիքով և ապագայի անհանգստությամբ։ Մարդիկ միշտ էլ վախենում են խորտակվող նավից։ Մարդը միշտ անվտանգություն է փնտրել, և դա հանգեցրել է կուտակելու վարակին, երբ նա կառչում է տներից, հողից, փողից և երաշխավորված շահույթից։ Արդյոք դա այնքան վախենալու է մեզ համար։ Արդյոք վախեցնում է մեզ ճշմարտությունը։ Արդյոք ճիշտ է, որ աշխարհի վերջը դռան մոտ է։ Արդյոք սա այն ժամանակն է, որի մասին Աստվածաշնչի բոլոր մարգարեները մարգարեացել են, որ գալու է։ Արդյոք իրականում մենք ապրում ենք այն սերնդում, երբ այդ բոլոր կանխատեսումները կիրականանան։ Արդյոք անգամ ամենահավատարիմ քրիստոնյաները գոնե մի քիչ կհասկանան, թե որքան է երկիրը մոտեցել իր կեսգիշերվա ժամին։ Մի բան մենք հաստատ գիտենք՝ ամեն բան քանդվում է։ Անգամ ամենակասկածամիտ մարդը երկրի վրա ինքն իր հետ միայնության ժամանակ գիտակցում է,
որ ինչ-որ անբնական, տարօրինակ բան է հիմա կատարվում աշխարհում։ Արհավիրքների տեսիլքի հետ մեկտեղ Աստված ինձ հույսի շատ կարևոր խոսք տվեց, ուղղված բոլոր հավատացյալներին։ Ես հուսահատ հարցնում էի Աստծուն գալիք իրադարձությունների մասին, որոնք տեսել էի։ Ես խնդրում էի նրան ինձ ցույց տալ, թե ինչպես կարող են քրիստոնյաներն անել այն ամենը, ինչը նրանք պետք է հասցնեն անել նման կարճ ժամանակահատվածում, երբ նրանցից շատերը մոռանում են հավատքը և թաքնվում են թաքստոցներում։ Ինչպես կարող են քրիստոնյաները վախը քշել իրենց սրտերից, ինչպես կարող են ընկալել վերջին լուրերի վերջին հաղորդագրությունները և սպասել արհավիրքի և աղետի առանց իրենց տների և իրենց երեխաների համար վախի, թե նրանց պետք է հրաժարվել ամեն բանից և այս աշխարհը հանձնել սատանային և թող ամեն բան իր հոսանքով գնա։ Կամ էլ ավելի լավ է նրանք վճարեն իրենց բոլոր պարտքերը, սառեցնեն խնայողությունները բանկերում և հուսան լավ ժամանակներ, թե հողատարած գնեն և թաքնվեն գավառում, հուսալով, որ այնտեղ նրանք կկարողանան խուսափել գալիք արհավիրքներից։ Արդյոք նրանք կուտեն, կխմեն և կամուսնանան, պարզապես կապրեն, իմանալով, որ մահը դռան մոտ է։ Արդյոք պետք է թույլ տան, որ իրենց լավագույն շարժառիթները մահանան և հանձնվեն վախին։ Արդյոք պետք է թողնեն իրենց լավագույն երազանքներն ու հավակնությունները և ճշմարտություն փնտրող մենակյացներ դառնան։ Սիրելի ընկերներ, լսեք, թե ինձ ինչ ասաց Սուրբ Հոգին։ Ընդամենը 6 փոքր խոսք էր, բայց այնքան զորավոր, որ նրանք արթնացրեցին իմ մեջ փառավոր և նոր հույս ու հավատք։ Ահա այդ 6 խոսքերը։ Աստված ամեն բան պահում է իր իշխանության մեջ, սա ճշմարտություն է։ Ամեն բան գտնվում է իր վերահսկողության տակ։ Հակառակ երկրաշարժերի, սովի, ժանտախտի, կարկուտի, մահացու տաք ալիքների, ջրհեղեղների, փոթորիկների և համաճարակների բնությունը դուրս չի եկել վերահսկողության տակից։ Այն ամենը, որ այսօր տեսնում ենք իրականանալիս, հստակորեն կանխատեսվել էր Աստծո խոսքում։ Ոչինչ չի կատարվի ոչ բնության հետ, ոչ բնության մեջ, եթե ոչ միայն այն բաները, ինչը կթույլատրի Աստված։ Աստվածաշունչը կանխասում է, որ Աստծո բարկությունը կթափվի այս երկրի վրա բնության խախտումների միջոցով, մարդկության գալիք դատաստանի համար զգուշացնելու նպատակով։ Բնությունը կառավարվում է և պահվում է Աստծո կողմից, և ոչինչ ի վիճակի չի անցնել այդ սահմանները, եթե Աստված դա թույլ չտա։ Աստված ասաց Հոբին, որ նա է, ով ծովը դռներով կապել է, փականք ու դռներ է դրել փառահեղ ալիքների դեմ, որ երկրի ծայրերը բռնի, որ ամբարիշտները թոթափվեն։ Պահպանում է ձյան և կարկուտի շտեմարանները նեղության ժամանակի համար, հեղեղների համար, անցք է բացում ու ճանապարհ որոտումների փայլատակի համար։ Երկնքի կանոնները գիտի և նրա իշխանությունն է հաստատում երկրի վրա, պահում է երկնքի տիկերը, կայծակները ուղարկում, տարածում է քամի երկրով մեկ։ Հոբ 38 Աստծո զավակ, պետք չէ այլևս վախենալ բնության կատաղած տարերքներից։ Աստված տարերքի տիրակալն է և մնացել է այդպիսին։ Նա կոչ է անում, պատժում է և զգուշացնում է իր բոլոր զավակներին ուշադրություն դարձնել նշաններին։ Բայց այս ամենի հետ մեկտեղ հավատացյալների համար կա ապաստանի վայր։ Աստվածաշունչն ասում է. Տիրոջ հրեշտակը բանակ է դնում իրենից վախեցողների 4 կողմում և ազատում է նրանց։ Սաղմոս 34:7 Եթե հավատում ես Աստծուն, կարող ես յուրաքանչյուր արհավիրքի աչքերի մեջ նայել և վստահորեն ասել. «Իմ Աստված ասում է այս տիեզերքին, և նրա զորությունն ապացուցված է։ Ես հանգիստ կկանգնեմ և կտեսնեմ Տիրոջ փրկությունը»։ Անգամ Սատանան է գտնվում Աստծո հսկողության տակ։ Ինչպես և Հոբի դեպքում, Աստված կարող է նրան թույլ տալ հպվել նյութական և ֆիզիկական բաների քո շուրջը, բայց նա չի կարող գրավել քեզ կամ գողանալ քո հավատքն առ Աստված։ Սատանայի իշխանությունը սահմանափակ է, և անգամ մանուկները Քրիստոսի մեջ կարող են նրան փախուստի մատնել միայն նրանով, որ կհակառակվեն նրան խոսքով և Քրիստոսի արյունով։ Աստվածաշունչն ասում է. «Հնազանդվեք Աստծուն, դիմադրեք սատանային, ու նա ձեզանից կփախչի»։ Հակոբոս 4:7 Արդյոք սա որպես պարտություն է հնչում։ Արդյոք սա խոսում է սատանայի հաղթանակի մասին։
Արդյոք սա խոսում է այն մասին, որ քրիստոնյաները պետք է վախենան սատանայից։ Երբեք։ Աստված ամեն բան պահում է իր ձեռքերում, եւ մենք էլ գտնվում ենք նրա ձեռքերում։ Երբեք մի վախեցեք սատանայից։ Միայն Աստծո վախն է իմաստության սկիզբը։ Եթե քեզ տանջում է վախի ոգին, իմացիր, դու այն Աստծուց չես ստացել։ Ուրեմն ինչու դիմանաս նրան, բեն նետիր նրան, որովհետև Աստծո խոսքն այս ժամանակների համար այսպես է հնչում։ Որովհետև Աստված մեզ երկչոտության հոգի չտվեց, այլ զորության, սիրո եւ ողջամտության։ 2 Տիմոթեոս 1:7։ Սատանան կարող է փորձել քեզ կեղտոտել ցեխով ու մրով եւ անհանգստացնել քո հոգին ամեն տեսակի չարիքներով։ Նա կարող է հալածել քեզ եւ Քրիստոսի թշնամիները կարող են փնովել ու ատել քեզ։ Դու կարող ես առանց գումար մնալ, աղաչելով կերակրի համար։ Դու կարող ես ատված ու մերժված լինել ընտանիքիդ կողմից եւ թողնված ամենամտերիմ ընկերներից։ Բայց Աստծո աչքերը ուղղված են արդարների եւ նրա ականջները նրանց աղոթքին։ Այնպես որ մենք չպետք է վախենանք նրանցից, ով զորություն ունի ավերելու մեր մարմինը, սակայն պետք է սուրբ անենք եւ պատվենք միայն նրան, ով մեր հոգու տիրակալն է։ Ոչ մի զորություն, ոչ երկնքում եւ ոչ երկրի վրա իրավունք չունի Հիսուս Քրիստոսի հանդեպ ունեցած մարդու հավատքին ու ապավինությանը հպվել։ Ոչ սատանային, ոչ դևին, ոչ էլ մարդկային զորությանը թույլատրված չի քանդելու մեր հոգին։ Դուք եւ ես եւ այն ամենն, ինչի հետ մենք առնչվում ենք, գտնվում ենք նրա իշխանության տակ։ Սա ճշմարտություն է։ Կարևոր չի, թե ինչ տեսք ունեն իրավիճակներն այս արփած աշխարհում։ Ամեն բան բարի գործակից է նրանց համար, ովքեր սիրում են Աստծուն եւ կանչված են նրա կամքով։ Թող դոլարը կորցնի իր արժեքը, թող դեպրեսիան եւ տնտեսության անկումը միասին գան գործազրկության եւ վախի հետ միասին։ Թող գա ինֆլյացիան եւ մթնոլորտի աղտոտումը։ Թող պատերազմներ եւ պատերազմների լուրեր գան։ Թող հասարակության ձեռքբերումներն ու կառույցները քանդվեն, թող մարկությունը աղետի եզրին լինի, սակայն Աստծո ճշմարիտ զավակների համար ամեն բան գտնվում է ամենակարողի իշխանության տակ։ Այդ ամենը մեզ համար կարևոր չէ, որովհետև ոչինչ չի կարող վնաս հասցնել նրանց, ովքեր գտնվում են նրա ամենազոր թևի տակ։ Քանզի ամենակարողի շուքը այս դարի ամեն տեսակի մտածածին վախի շուքից մեծ է։ Աստծո զավակներին չի կարելի վախենալ սատանայից։ Նրա զավակները երբեք հաց չեն մուրա, եւ նա կհոգա նրանց ամեն կարիք մինչեւ վերջին վայրկյանը։ Աստված իր զավակներին չի խոստացել, որ տառապան կամ կարիքներ չեն ունենա։ Մենք երկրի վրա խաղաղության, հանգստի, ապահովության կամ ֆինանսական մշտական բարեկեցության խոստում չունենք։ Մեզ խոստացված է խաղաղություն եւ անվտանգություն մտքի եւ հոգու մեջ։ Սա է ճշմարիտ գերբնական պաշարը ամեն կարիքի ժամանակ եւ վստահեցումն այն բանի, որ մենք երբեք ստիպված չենք լինի հաց մուրալ։ Աստված ուզում է տեսնել, որ մենք բոլորս հասնենք այն բանին, ինչին հասել էր Պողոս առաքյալը, երբ նա ասաց. «Ուտելիք եւ հագուստ ունենք, դրանցով բավարարվենք»։ 2 Տիմոթեոս 6:8։ Ապագան չար եւ կանխատեսված է երևում, բայց Դավիթը Սաղմոսում ասում է. «Չեմ վախենում չարից»։ Եվ սա այն խոսքը, որ ուղղված է այսօրվա հավատացյալներին։ Ապագան էլ է գտնվում նրա իշխանության տակ, եւ դա նշանակում է, որ մենք չպետք է վախենանք։ Աստված այդ ամենը ծրագրավորել է։ Նա գիտի Հիսուս Քրիստոսի վերադարձի կոնկրետ ժամանակը։ Վերջին մեծ նեղությունը, դատաստանն ու Արմագեդոնի ճակատամարտը նշված են նրա օրացույցում։ Երկինքն ու երկիրը կառավարող Աստված ասում է. «Ահա ազգերը դույլի մի կաթիլի նման են, նրանք կշռքի թաթին նստած փոշեհատիկի պես են համարվում։ Ահա նա կղզիները վերցնում է մանր փոշու նման, Լիբանանը բավական չի կրակի համար եւ նրա անասունները ողջակեզի համար։ Բոլոր ազգերը նրա առաջ ոչինչի պես են, նրա համար նրանք համարվում են ոչինչից էլ պակաս եւ ունայնություն։ Եսայա 40:15-17։ Աստված ուզում է, որպեսզի մենք շարունակենք աշխատել մինչև Հիսուս Քրիստոսի վերադարձը։
Սա պարզապես նշանակում է, որ մենք պետք է գործենք այնպես, ասես վերջը երբեք չի գալու, բայց ապրենք այնպես, ասես վերջը լինելու է վաղը։ Մեծ ավետարանիչ Մուդիին հարցրեցին. «Ինչ կանեիր դու այսօր, եթե իմանայիր, որ Հիսուս Քրիստոսը վաղը գալիս է»։ Նրա պատասխանը սա էր. «Ես ծառ կտնկեի, եւ թող այսպես էլ լինի։ Թող ճշմարիտ քրիստոնյաները տնկեն ու ցանեն Աստծո սերմը եւ միշտ զբաղված լինեն Աստծո գործը իրականացնելով։ Երբ որ նա վերադառնա, թող որ նա մեզ գտնի իր կամքը կատարելիս»։ Աստված գիտի հաշիվը մեր գլխի մազերի անգամ։ Նա հաշվում է անգամ թռչնակին, որը որսացվում է։ Նա շարունակում է լսել մեր խնդրվածքները, անգամ մինչև մեր խնդրելը։ Շարունակում է պատասխանել անգամ մինչև մեր կանչելը։ Նա շարունակում է տալ առատությամբ ավելի, քան մենք կարող էինք խնդրել կամ մտածել։ Ուրեմն ինչու պետք է մենք վախենանք։ Ես հավատում եմ, որ պատրաստված քրիստոնյան կհանդիպի սուգի եւ տխրության ժամանակների։ Ես հավատում եմ, որ նա կստուգվի, կփորձվի եւ կենթարկվի գայթակղության։ Ես հավատում եմ, որ մեծ քանակությամբ քրիստոնյաներ կլինեն այս տեսիլքում նկարագրված բազմաքանակ սարսափների վկաները։ Բայց ես նաև հաստատ համոզված եմ իմ սրտում եւ մտքում, ունենալով Սուրբ Հոգու վկայությունը իմ սրտում, որ Աստված հանկարծակի կփրկի իր ճշմարիտ զավակներին, իր վերջնական ցասումից, որը կթափի ամբողջ աշխարհի վրա։ Նա կփրկի իր զավակներին ամենասարսափելի աղետի ժամից, որն ինչպես կանխասվում է Աստվածաշունչը կգա երկրի վրա։ Պատրաստված քրիստոնյաներ, արթնացեք։ Ամեն բան գտնվում է նրա իշխանության տակ, եւ նա գործում է։ Նա փրկում է, բժշկում է, մկրտում է եւ կարգի է բերում իր տունը։ Վախն ու սարսափը նույնն են, ինչպես Աստվածահայությունը։ Մեզ պատվիրված է քաջալերել միմյանց Քրիստոսով, երգել եւ ուրախանալ, երբ կտեսնենք վերջին ժամվա մոտենալը։ Ես լսում եմ, թե ինչպես է մեկը հարցնում, բայց ինչպես կարող եմ ես ուրախանալ, երբ տեսնում եմ, թե ինչպես է այս հին մեղքից անիծված աշխարհը քանդվում։ Իմ պատասխանը կլինի պատասխան Աստվածաշնչից, որովհետև գիտենք, որ ամբողջ ստեղծագործությունը մինչև հիմա հառաչում է ու ցավի մեջ է, սպասելով որդեգրությանը, այսինքն մեր մարմնի փրկությանը։ Հռոմեացիս 8:22-23։ Կինը ծննդաբերելիս կարող է աղաղակել ցավից, բայց իր սրտում ուրախանում է ծնունդի փաստով։ Երկնքի արքայությունը գալիս է, սատանայի արքայությունը քանդվում է։ Այդ պատճառով քրիստոնյաները ապավինելով Աստծուն կարող են ասել. ամեն բան գտնվում է նրա իշխանության տակ։